Եթե մարդ կա, մտածում է, որ եթե ինքը իրոք ուզում է աշխատի, բիզնես զարգացնի, իրեն կարող է խանգարել ֆիրմայի անունը, ասեմ, որ չարաչար սխալվում է։ Ֆիրմայի անունը ընդհանրապես կապ չունի։ Եթե դու պատրաստ ես քո բիզնեսից օգտվել, պատրաստ ես քո վրա աշխատել, նոր բան սովորել, մարդկանց հետ շփվել, պատրաստ ես քո բիզնեսին ժամանակ հատկացնել, քո գործին լուրջ վերաբերվել եւ ջանքեր գործադրել, ֆիրման ինչ կապ ունի։ Հարցը այստեղ մտածելակերպն է։ Երբ ասում ես, եթե Faberlic չի, կաշխատեմ։ Իրոք կաշխատես։ Եթե այո, քեզ համար լավ նորություն ունեմ։ Ուրիշ ֆիրմաներ շատ կան, հազարներով։ Բայց այստեղ հարցը էլի նույնն է։ Արդյոք դու պատրաստ ես ջանք դնել, եռանդ դնել ու պայքարել քո հաջողության համար։ Որովհետև եթե դու դրան պատրաստ չես, ոչ մի ֆիրմա քեզ հաջողություն չի բերի։ Մինչ կասես, եթե Faberlic չի, այո, նախ հարցրու ինքդ քեզ, իսկ դու իրոք ուզում ես աշխատել։ Քանի որ ինչ ֆիրմա լինի, դու պետք է նույն ոգով աշխատես։ Իսկ ինչ վերաբերվում է Faberlic-ին, այն ամենաիդեալական ֆիրմաներից մեկն է։ Իսկ թե ինչով է իդեալական, հետևիր էջից, կիմանաս հաջորդ ռիլերից։